Ողջույն, բժշկական բացահայտումներով, խորհուրդներով լի եթերում կյանքի համն է։ Սա հաղորդում է բոլոր այն մարդկանց համար, ովքեր գնահատում են առողջ ապրելակերպը եւ իհարկե ցանկանում վայելել այս կյանքը առողջ վիճակում։ Իսկ թե ինչ է սպասվում այսօրվա հաղորդման եթերում, տեղեկացեք հենց հիմա։ Մարմնամարզական վարժություններ կատարում ենք միասին, ամրապնդում ոսկրային մկանային համակարգը, լավացնում արյան շրջանառությունն ու դրական լիցքեր ստանում։ Վիտամին A, հաճախ մենք խոսում ենք այս վիտամինի մասին, չիմանալով անգամ դրա օգտակար հատկանիշների, օգտագործման կանոնների ու հակացությունների մասին։ Արդյունավետ, դյուրին ու առողջարար դիետավոր կազատի ձեզ ավելորդ քաշից։ Նոր բացահայտում գիտնականների կողմից։ Մթերք, որ կվերացնի մաշկային խնդիրները եւ այն արդեն փորձարկված է։ Այս եւ այլ մանրամասների տեղեկացեք մեր եթերում։ Յուրաքանչյուր օր մենք առաջարկում ենք ձեզ թեթև մարմնամարզական վարժանքներ, որոնք իհարկե լավացնում են ինքնազգացողությունը, արյան շրջանառությունը, ուժ ու եռանդ հաղորդում, իսկ ձեզ մնում է միայն վեր կենալ եւ կատարել այդ թեթև վարժանքները։ Իսկ այժմ եկավ հեռուստադիտողի հարցերին ծանոթանալու ժամանակը, ավանդական եւ ոչ ավանդական բժշկություն, հարցեր ու պատասխաններ, կյանքի համ շնիկ ATV.am գրանցեք, եթե եւս հարցեր ունեք, իսկ մենք լսենք, թե ինչ է հուզում այսօրվա հեռուստադիտողին։ 50 տարեկան եմ, ախտորոշվել եմ, ասել եմ, որ շագանակագեղձի բորբոքում ունեմ, ինչ կասեք այս մասին ու բուժական ինչ միջոց կառաջարկեք, Ասատուր Գալստյան։ Պրոստատիտը շագանակագեղձի բորբոքումն է, որը լինում է սուր կամ քրոնիկ։ Եթե սուր պրոստատիտը չի բուժվում, 3-ից 6 ամսվա ընթացքում այն անցնում է քրոնիկ ընթացքի, որի ժամանակ, երբ որ հիվանդը ուշ է դիմում բժշկի, կարող են առաջանալ անդառնալի փոփոխություններ, առաջանում են կալցինատներ եւ ֆիբրոզներ, որոնք են պրոստատիտի առաջացման պատճառները։ Նշենք, որ պրոստատիտով տառապում են բոլոր տղամարդիկ անկախ տարիքից, սակայն առավել հաճախ ախտահարումը գնում է 30-ից 50 տարեկան տղամարդկանց մոտ։ Վերջին ժամանակներս պրոստատիտը բավականին երիտասարդացել է, անգամ 16 տարեկանները կարող են ունենալ պրոստատիտի խնդիրներ, որոնք են պատճառները։ Առաջին պատճառը դա սեռական ճանապարհով անցնող ինֆեկցիաներն են, երկրորդը վիրուսային ինֆեկցիաներն են, կարող է առաջանալ պրոստատիտ կրած վիրուսային ինֆեկցիաներից հետո, անգինաներից հետո, ստրեպտոստաֆիլոկոկկային վարակներից հետո, եւ երրորդ տեղում գրավում են կանգային երևույթները եւ պատանիների եւ ասենք բարձր տարիքում երբ սեռական կյանքը արդեն ակտիվ չէ, այդ կանգային պրոցեսների պատճառով նույնպես կարող են առաջանալ պրոստատիտի երևույթներ։ Սուր պրոստատիտի դեպքում հիվանդը գանգատվում է բարձր ջերմությունից, ունենում է ցավ, աճուկային շրջանում, վերցարկային շրջանում, կարող է դիտվել հաճախամիզություն, անգամ կարող է գրանցվել գիշերամիզություն։ Հիվանդը գանգատվում է արդեն սեռական կյանքի որակի վատացումից։ Ինչ պետք է անել։ Պրոստատիտների կանխարգելման առաջին մեթոդը, հիմնական մեթոդը դա կանոնավոր սեռական կյանքի վարումն է։ Այդ պատճառով նաև պետք է պրոֆիլակտիկայի համար տարի մեկ անգամ 30 տարեկանից հետո, նույնիսկ 20 տարեկանից հետո պետք է տարի մեկ անգամ կատարել
շագանակագեղձի սոնոգրաֆիկ հետազոտություն, իսկ 40-ից 50 տարեկանից անց կատարում է պրոստատ սպეციფիկ անտիգենի հետազոտություն է կատարում, որպեսզի մենք պարզենք շագանակագեղձի վիճակը։ Բուժում իրականացվում է համապատասխան մասնագետի ուրոլոգի կողմից կոմպլեքս դեղորայքային մեթոդներով, որի մեջ ներառվում են հակաբակտերիալ պրեպարատները, ընդհանուր բուժման հետ միասին ժողովրդական բժշկությունը նույնպես առաջադրում է բաղադրատոմսեր, որի միջոցով կարելի է օգնել հիվանդին։ Շատ օգտակար է ռացիոնում ամեն օր օգտագործել պրոֆիլակտիկայի համար դդումի սերմը։ Օրեկան 20-25 հատիկ։ Բուժման տևողությունը 25 օր է, այնուհետև անում ենք ընդմիջում 2 ամիս եւ կարելի է կրկնել։ Դդումի սերմը հարուստ է ցինկ միկրոէլեմենտով, որը ունի հակականցերոգեն, հակաբորբոքային բնույթ, եւ ցինկ միկրոէլեմենտը նպաստում է սեռական կյանքի որակի լավացմանը։ Հաջորդ բուժման միջոցը դա ցեխաբուժությունն է։ Ինչպես նաև պրոստատիտների բուժման ժամանակ կարելի է օգտագործել տզրուկաբուժությունը։ Նշեցի, որ պրոստատիտների առաջացման դեպքում առաջանում են կանգային պրոցեսներ, փոքր կոնքի խոռոչում, իսկ տզրուկաբուժությունը օգնում է այդ կանգային պրոցեսների վերացմանը։ Պրոստատիտների կանխարգելման համար պետք է զբաղվել ֆիզիկական վարություններով, շատ քայլել, չօգտագործել ճարպոտ սննդամթերքներ։ Պրոստատիտների կանխարգելման համար պետք է օգտագործել յուղեր, որոնք պարունակում են վիտամին E։ Վիտամին E-ն հզոր անտիօքսիդանտ է, ունի հակաբորբոքային էֆեկտ, այն պարունակում է խաղողի կորիզների մեջ, ինչպես նաև ընկույզի մեջ վիտամին E, որը պատրաստի արդեն յուղի տեսքով վաճառվում է խանութներում, որոնք կարող ենք առնել եւ օգտագործել առավոտյան պրոֆիլակտիկայի համար 1 թեյի գտալից օրը 1 անգամ մինչեւ նախաճաշը։ Պրոստատիտների կանխարգելման համար շատ կարևոր է ռացիոնում տղամարդիկ հատկապես, որպեսզի օգտագործեն պոմիդոր։ Պոմիդորը իր մեջ պարունակում է լիկոպին նյութը, որը շատ հզոր անտիօքսիդանտ է եւ կանխարգելում է պրոստատիտների առաջացմանը։ Տարբեր մթերքներ պարունակում են իհարկե տարբեր վիտամիններ։ Այդ է պատճառը, որ մեր հաղորդման եթերում մենք հաճախ անդրադառնում ենք տարբեր մթերքներին եւ պարունակությանը։ Այսօր որոշել ենք անդրադառնալ կոնկրետ վիտամին A-ին։ Տեսնենք, թե որ դեպքերում է այն ցուցված, ինչ խնդիրներ է վերացնում եւ որքան հաճախ է պետք օգտվել այս վիտամինից։ Վիտամին A-ն, այսպես ասած, ռետինոլը մարդու առողջության համար կարևորագույն վիտամիններից մեկն է հանդիսանում։ Այն պատկանում է ճարպերը հալեցնող վիտամինների թվին, այդ իսկ պատճառով էլ այն դյուրամարս է դառնում ճարպերի առկայության ժամանակ։ Վիտամին A-ն անհրաժեշտ է ոսկրային համակարգը լավացնելու ու ամրապնդելու համար։ Կանխում է վաղաժամ ծերացումը, պաշտպանում բջիջները։ Ամեն օր մարդուն անհրաժեշտ է ընդունել այս վիտամինի բավականաչափ քանակություն։ Իսկ ինչպես է այս վիտամինը անդրադառնում մեր օրգանիզմին եւ որ օրգան համակարգերին է այն առավել լավ ազդում։ Եկեք պարզենք։ Վիտամին A-ն բարերար է ազդում նախ տեսողական համակարգին։ Հենց այս վիտամինն է պատասխանատու առողջ իմունային համակարգ ունենալու համար։ Այն պաշտպանում է մեզ գրիպից, մրսածությունից, ինֆեկցիոն հիվանդություններից։ Այս վիտամինի բավարար քանակն օգտակար է անգամ ձիահով հիվանդներին, որի արդյունքում կյանքի տևողությունը երկարում է։ Այն հաճախ խորհուրդ են տալիս մաշկային խնդիրների դեպքում օգտագործել, որը հանգստացնում է թեթևացնում մաշկային խնդիրները, նվազեցնում ինֆեկցիոն հիվանդությունների առաջացման հավանականությունը։ Վիտամին A-ի շնորհիվ լավանում է թոքերի աշխատանքը, այն շատ օգտակար է նաև հղի կանանց, լավացնում է պտղի աճը, որպեսզի երեխան առողջ ծնվի, իսկ ինչպես է պետք ստանալ այս վիտամինի անհրաժեշտ քանակություն, եկեք պարզենք։ Վիտամին A-ն կարող է օրգանիզմում հայտնվել ավելի շուտ կենդանական ծագման մթերքների օգնությամբ։ Դա լյարդն է, սերուսկային կարագը, խավիարը, ձկան յուղը, ձվի դեղնուցը։ Այն պարունակվում է նաև գազարում, դդմում, սպանախում, բրոկոլիում, ծիրանում, դեղցում, խաղողում, եղինջում, վարսակում, անանուխում եւ այլ մթերքներում։ Եթե դուք որոշել եք վիտամին A ստանալ դեղահաբերի օգնությամբ, ապա մեր խորհուրդն է ձեզ նախ եւ առաջ խորհրդակցել բժշկի հետ, ապա նոր անցնել վիտամինի օգտագործմանը։
Վիտամին A-ն հաճախ ընդունում են E խմբի վիտամինի հետ համատեղ, այս դեպքում արդյունքն ավելի լավ է լինում։ Հիշեք, որ այս վիտամինը ջրում չի լուծվում, դրա համար յուղալի մասսա է անհրաժեշտ։ Այս վիտամինը կարող է վերանալ ջերմամշակումից, սնունդը պահածոյացնելուց, այնպես որ խորհուրդ է տրվում օգտվել բնական մթերքներից, որոնք մշակման չեն ենթարկվել։ Վիտամին A-ի պաշարն օրգանիզմում լրացնելու համար կարող եք շաբաթը 2 անգամ պատրաստել բանջարեղենային աղցան, վերցնել մեկական գազար, 50 գրամ դդում, քերիչով անցկացնել, վրան ավելացնել բուսական զետ, աղ ու պղպեղ։ Այս աղցանի բաղադրիչները հասու են ամենքին, բայց հիշեք նաև ձկնատեսակների մասին, որոնք ևս հիանալի տարբերակ են այս վիտամինի անհրաժեշտ աղբյուրը լրացնելու համար։ Լավագույն տարբերակը շաբաթական գոնե 2 անգամ ձկնամթերքների օգտագործումն է։ Վիտամին A-ի մասին այսօր այսքանը։ Այն ևս շատ անհրաժեշտ է մեր օրգանիզմին, ուստի օգտվեք այն մթերքներից, որոնք պարունակում են վիտամին A-ն։ Այն մարդիկ, ովքեր ցանկանում են ազատվել ավելորդ քաշից եւ թեթև զգալ, ապա պետք է օգտվեն մեր ամենօրյա դիետաներ էջից, ընտրել իրենց հավանած դիետան եւ կիրառել այն։ Իսկ մենք այսօր կառաջարկենք ձեզ ևս մեկ հիանալի տարբերակ։ Որևէ դիետային հետևելը դժվար է, քանի որ կան բազում կանոններ, որոնց հետևելով միայն կարելի է հասնել ցանկալի արդյունքի։ Եթե դուք հետևում եք որևէ դիետայի ու հաճախ եք քաղցում, ապա կարող եք մի քանի հատիկ ծիրանաճիր օգտագործել, այնուհետև ջուր խմել։ Իսկ այժմ դիետա, որը իրականացնելու համար մեզ կրկին կօգնի ծիրանաճիրը։ Վերցրեք 2 բաժակ ծիրանաճիր, լավ լվացեք, վրան գոլ ջուր լցրեք ու թողեք ողջ գիշեր։ Առավոտյան խմեք այն ջուրը, որում թրջվել է ծիրանաճիրը, ապա ծիրանաճիրը բաժանեք 6 հավասար բաժինների ու սնվեք միայն այս մթերքով օրվա տարբեր ժամերի։ Այդ օրն աշխատեք որքան հնարավոր է շատ հեղուկ օգտագործել, մոտավորապես 3 լիտր։ Սա ոչ միայն արդյունավետ դիետա է ու փորձարկված, այլև այն մաքրում է օրգանիզմը վնասակար նյութերից։ Դուք ստանում եք վիտամիններ եւ միևնույն ժամանակ ազատվում ավելորդ քաշից։ Մեկ այլ բաղադրատոմս ևս, որը հնարավորություն կտա 5 օրում նիհարել 5 կիլոգրամով։ Վերցրեք 300 գրամ 4 ծիրանաճիր, լվացեք այն ու վրան ավելացրեք կես լիտր ծիրանի բնական հյութ ու այս ամենը մանրացրեք բլենդերով։ Կստացվի ծիրանաճրի ապուր, որը պետք է բաժանել 4 հավասար մասերի ու սնվել միայն այս ապուրով։ Դիետան խորհուրդ չի տրվում կատարել 5 օրից ավել, իսկ այն ավարտելուց հետո աշխատեք սպիտակուցային մթերքներով սնվել։ Կատարեք վերենշված դիետաները, ազատվեք ոչ միայն ավելորդ քաշից, այլև թեթևացրեք օրգանիզմը եւ իհարկե բեռնաթափեք այն։ Մեր օրերում շատ մարդիկ են տառապում դեմքի ցանավորումներից։ Իհարկե խնդիրը այս ունի առաջացման տարբեր պատճառներ։ Գիտնականները անդրադարձել են այս մարդկանց եւ ասել, որ կա մի մթերք, որը օգնում է ազատվել դեմքի ցանավորումից եւ այլ խնդիրներից։ Եկեք տեսնենք, թե որ մթերքն է դա։ Վերջին ժամանակներս մարդիկ ավելի հաճախ են բողոքում դեմքի ցանավորումից ու նման խնդիրների առաջացումից։ Իհարկե այս երևույթը ունի դրդող պատճառներ, սկսած էկոլոգիայից ու ավարտած մթերքներով։ Բայց գիտնականները խոսել են ոչ թե առաջացման խնդրի, այլև վերացման մասին։ Նրանք ասում են, որ դեմքի ցանավորումը կվերանա, եթե մարդ սննդակարգում բնական յոգուրտ ներառի։ Այս կարծիքին են եկել գիտնականները, երբ միանգամից մի քանի երկրներում կատարել են հետազոտություններ։ Գիտնականները հետազոտել են 60 մարդկանց, ովքեր մաշկային տարբեր խնդիրներ ունեն։ Մասնագետների խորհրդով նրանք ամեն օր օգտվել են կաթնաթթվային մթերքներից, ավելի ստույգ յոգուրտից։ 12 շաբաթ անց պարզվեց, որ այս մարդկանց մաշկի ճարպոտությունը եկել է նորմայի, բորբոքային պրոցեսները վերացել են, ցանավորումը գրեթե բացակայել։ Գիտնականներն ասում են, որ այս ամենին նպաստում են յոգուրտում պարունակվող բացիլները, որոնք վնասազերծում ու վերացնում են վնասակար բացիլները եւ լավազդում աղիների ուրցմանը։ Այնպես որ եթե ձեզ մոտ առկա են նմանատիպ մաշկային խնդիրներ, ապա շտապեք օգտվել յոգուրտից։ Հիշեք, որ այն լավ է ազդում նաեւ աղեստամոքսային համակարգի վրա։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան Վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, իսկ ձեզ մնում է միայն հոգալ սեփական առողջության մասին։ Կհանդիպենք նոր բացահայտումներով ու խորհուրդներով։ Ցտեսություն։